Im Khasranum, im Barsranum, im Tarapats, im Parapans. Hanerim ech du aleher, norerim ech nor u jahel. Du khaghi khashmar wat baz, vashteret jur in ketavaz. Du bardeni sagar tashat, qaruni var pervats pshat. Du kisaver amrots u vert, magagati amatyani tert. Du zvart nots, aver tachar, komitasyan tiranitar. Du jragats khorunk derum, du horovel anush terum. Հայլ գութանի արծաթ խոպի, դու նետ, նիզակ, մկունդ կոպիտ, դու հայրենի տխանիցուվ, դու անգիր վետ, դու սասնածուվ, իմ պարապանց, իմ տարապած, իմ բարսրանում, իմ քասրանում, դու մրքրի շտեմարան, ոսկվազյան գինումարան, դու Ուղջիտ աչք ցամքած լացի, արդարության ահեղատյան, սրիպատյան, սիրոմատյան, միշտ հին ունոր իմ Հայաստան։ Շնորհակալ եմ երկողների համար, որ եկել են, ովքեր գնահատում են, ովքեր լեցուն են պոեզիայով, արվեստով, Արմինեն իդեպ Քյոլնից հասել է այստեղ, որպեսի մասնակցի մեր միջոցառմանը, որպեսի հենարան լինի Տիկին Սիրանուշը նույնպես մեր համայնքի անդամ չի, բայց զարդարում է մեր համայնքը իր ներկայությամբ։ Պարոն Մերուժանը նույնպես մեր համայնքի անդամ չէ, բայց նորից մեծ սիրով մասնակցում է մեր այս միջոցառմանը։ Մարդիկ, որոնք լեցուն են արվեստով, պոեզիայով, որոնց հոգին լեցուն է նման վեհ գաղափարներով և արժեքներով, պիտի որ բաց թողի, պիտի որ սիրով մասնակցի և չի կարող միշտ պահի երկիր մեջ։ Եվ ուրախ է և շնորհակալ է, որ նման մարդկանց ես ծանոթացել եմ, որոնք սիրով համաձայնվել են մասնակցել մեր այս միջոցառմանը։ Հուսով եմ նստողներն էլ գեղագիտական, էսթետիկական հաճույքը կստանան այս երեկոյից, մաղթում եմ ձեզ հաճելի երեկո և իհարկե վերջում դուք ինքները կդատեք այս երեկոյի մասին։ Սկսվում է գիշերն արդեն։ Եվ աստղերը, որ ողջ ցերեկ խորքում մտամ, հիմա իրենց ճառագայթե սուրբ փշերն են ոզնու նման նորից ցցում ընդդեմ մթան։ Եվ անպաշտպան իմ կարոտը, որ անցել էր խոր ընդհատակ, ու չի ուզում նորից տրվել տարապանքի ու կապանքի, իմ կարոտը մատնվում է քո անունից, լրտեսի պես մատնում է նա տարապանքի։ Մեծ քաղաքը լեթարգականքուն է նպում, իսկ ես լուսնոտ, ես լուսնահար շեղ սայթակում կտուրներով ու քիվերով ատամնաբաց, մինչև անգամ շանթարգելով ահանուրից քեզ եմ գալիս, կյանքս կրկի վտանգելով։ Եթե հանկարծ դու քո հեռվից նկատեիր ու ձայն տայիր, ճչալու պես ահ անելով, իմ վտանգված կյանքի համար վախենալով, գիտես ինչով կվերջանար իմ ցանկալից։ Գիտես, մահով է վերջանում, երբ լուսնոտին ձայն է տալիս։ Բայց ես բնով երկյուղ չունեմ, թե կընկնեմ ցած։ Եվ իմ արյան հալեցնելով ձյունը մայթում, դռնապանին ետ կազատեմ ձյուն քերելուց, այդ չի լինում, որովհետև ձայն չես տալիս։ Եվ այդ ոչ թե բարությունից, այլ պարզապես չսիրեց։ Լրությունը խորունք խորհրդավոր, ամեն ինչ է լրել, և լրել է այնպես, ինչպես պարարանում բառ։ Եվ գիշերը չունի 12 ժամ, այլ կրկնակի,
աղքոտի թարմբուրունք է գալիս, այս ասվալտից արդյոք, թե այս տրամվայից, որ տնկվել է հիմա լուր փողոցում ինչ-որ հեքիաթային թրթուրի պես, ուրեմն անջատված է հոսանքն էլեկտրական։ Այս բառն ինձ դարձրել կշերք և ուզում էի ճիշտ քաշն իմանալ, սակայն իմ խեղճ թվացույցին այդքան թվեր չկան։ Ուր ես, ի՞նչ ես անում։ Անջատված է, մագնիսական դաշտ կա։ Անջատված է, խնձորնել ենք քամում հյութը միջից, հանում այդպես էլ մենք, ահա, անջատված ենք։ Ֆուտբոլասեր չեմ ես, բայց աչքերիս դիմաց ինչ-որ մի գնդակ անվերջ կաղում, խաղում, խնդանում են այսպես։ Գնդակն ինչ գործ ունի ինձ հետ, լռության հետ և մեր անջատման հետ։ Եվ այս սեր կոչվածը գուցե սեր չէ բնավ, այլ շչակի ձայն է, կայարանի աղմուկ, կամ կանացի ձեռք է, ճյուղի նման ջարդված։ Քարահատոր հսկա բառարանը հիմա մեկ բառով է լցված, անջատվելով։ Եվ մի միտք է անվերջ մեջս գոռում, գոչում, տեսնես, թե աշխարհում կա գետ մի կենդ լեզու, որ չունենա իր մեջ այս անջատվել բայը։ Կա, պատասխան չկա, ճիշտ է, որ պատասխան իրոք չկա, բայց և նրություն չէ, համատարած կանչ է, համատարած ճիչ է, համատարած գոռոց։ Եվ մի միտք է հիմա մեջս անվերջ գոռում, տեսնես, թե աշխարհում կա գետ մի կենդ լեզու, որ չունենա իր մեջ այս անջատվել բայը, թե կա ես փոխում եմ ազգությունս։ Դու իմ վերջին է թյուրի մացանար, եվ իմ միակը ճակատագրում։ Սիրո բովանդակ կոչականները մանկական են միշտ, մինչ դեր ես արդեն ապրել եմ այնքան, որ իմ տարիքում դեղցին տասն անգամ մեռած կլիներ։ Իսկ ինչպես ես դու, չէ որ չեմ տեսել քեզ այնքան տարի, որքան տեսել եմ, և աչքերիս մեջ կա անլցելի մի դատարկություն, քանի որ չկաս դու իմ վերջինը թյուրի մացաբար և իմ միակը ճակատագրով։ Մի շրթունքներից կախված է հիմա մի ամբողջ աշխարհ, բարերի մի պարս, մի գունդու կծիկ, որի բզոցով գլխապտույտ է հարուցվում իմ մեջ։ Եթե երբևէ բարերն այդ պիտի իմ բերնից թրչեն, թող թրչեն սիրով, մի միայն սիրով և մի ճախրանքով աստվածաշնչյան, որի մեջ կա գոլ անապատային, ավազների սողք ու մտապատրանք։ Մի թե քո հեռվից, քո անտառների խոնավ օդի մեջ անվերջ չես լսում խոսքերս իսկ թե լսում ես խոսքերս չասված, չես զգում արդյոք մի գլխապտույտ, որ ինձ թվում է պետք է, որ զգան սրբորեն հղի դեռահաս կանայք, որոնցից մեկի, մի միայն մեկին կարողանայի ուղի ասել, դու իմ վերջինը թյուրի մացաբար և միակը ճակատագրով։ Քիչ ենք օգտվել մենք բարությունից, և դրանից չէ, որ հետս հետ է բարի եմ դառնում, և այնքան բարի, որ խղճում եմ ես մենակության այլ։ Նա էլ է հոգնել ու տանջվել, մեղք է։ Եկ ամեն մեկը զբացենք մեր փեղկը, որ նա դուրս թռչի իր փակ վանդակից, և կամ հանդիպենք գետհայնտեղ, այնտեղ, ուր հանդիպում են այգնու գիշերը, իսկ հանդիպում են նրանք երբևէ։ Ես ինչ իմանա, ուց է դու գիտես, դու իմ վերջին թյուրի մացաբար և իմ միակը ճակատագրով։
Amén.
մանկություն բարից դողդորում է ութը իս սենյակի։ Եվ ես հասկանում եմ, որ աչքերն է մարդու ամենութաց տեղ։ Երբ աչքերն են սարում, ասում ենք, թե այ, այ մարդ է գարում։ Իմանքեր են սարում։ Իմանքեր են սարում, սակայն դու չես կարում, դու չես կարող գիտել։ Եվ ոթը սենյակիս պիտի շարունակվի մենակություն բարից անվերջ դողալ, հարուցելով իմ մեջ այն միտքը հին, թե թևիհերը գուցե նրա համար են լող, որ մարդ ներքև մտնի։ Իսկ թևիհերն իրոք նրա համար են լող, որ մարդ ներքև նետվի, ապա ես ինչ անեմ։ Կուշ չեմ, կուշ կոտրվում, չեմ կոտրվում, սակայն պետրվում եմ, ու դրանից արդեն ես հոգնել եմ, ինչպես թուղթն է հոգնել իմ ջանքերից, հեռու, հեռվից ասել քեզ երկու բառ, որ կարող են ինքան ինձ թարգմանել, որքան ինքնաթիռին թաղը, սուտավոր ճիշտ արժե։ Եվ ես հավատում եմ մեր հնարած ստին, թե չենք կորցնի իրար։ Վախ կա, որ մահ արժե։ Եվ ես վախենում եմ, թե կհաղթի կյանքը ու կմնամ ցավի խեղճ պատմաբան միայն։ Եվ վերջապես քայլ կա, որ հենց թռիչք արժե։ Ես ինձ դուրս եմ քաշում մտքերի միջից, ինչպես առողջ ագրան։ Եվ հոգնել եմ այնքան, որ չեմ զգում ոչինչ, ցավ չեմ զգում ակա։ Այդ է հնար լիներ չզգալ նաև, որ աչքերն է մարդու ամենութաց տեղ։ Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, չգիտեմ, գարուն ու ամար, աշուն ու ձմեր, իսկ ու է տարվա մեր եղանակը։ Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ, դու նկատել ես, ձմեր ժամանակ անհնարին է անցնել անտարի այն ծանոթ տեղով, որով անցել ես ամռան օրը, քանի որ ցրտից սաստիկ կուչ գալով ու ձյան բերի տակ ճկվելով խղճուկ, ոսկ ու ճյուղերը փակում են ճամպատ, իսկ աղջաբուղջին կամ մթնշաղին ճամկրտում դեմքդ, աչքից առնում, ես քայլում էի աղջաբուղջի մեջ ու քայլում էի նաև մտացիր արդյոք, մի թենում է չէ, ու ես հասկացվամ, որ երբ հուզված ենք, մենք թակցնում ենք մեր խեղջ ձրկերը, երբ անվստահ ենք, մենք թակցնում ենք մեր խեղջ ոտքերը, իսկ երբ են մարդիկ թակցնում դեմքը, գուցե ամոթից, ես չեմ ամաչում իսկ, ուծ է կարոտից, ես ուզում եմ կեզ տեսնել բաց աչքով, ուծ է ճամկրտող ճյուղերից այս չար, որ ստիպում են կուչ գալ խեղճորեն, կուչ գալ եմ ուզում, կոտև իրի տակ, նա է ավարտում, թե ես նրա տեղինքս էլ չգիտեմ, իմ այս հարցերի մի պատասխանիր, բայց պատասխանիր դու իմ մեկ հարցի, գարուն անցավ, ես քեզ չտեսա, ամառը անցավ, ես քեզ չտեսա, աշունը անցավ, չտեսա ես քեզ, ձմեռներ կանցնի, չեմ տեսնի ես քեզ, իսկ ուր է տարվա մեր եղանակը, այն հինգերորդը,
Եղեցի Լույս ժողովածուն ոչ միայն որակական նոր աստիճանի է բարձրացնում սևակի բանաստեղծական արվեստը, այլև մի յուրօրինակ ծրագիր հանգանակ է առաջադրում հայ քնարերգությանը։ 110 տարի, 1010 տարի ես բախվում եմ լավոր ու բութ հավատացյալից, լրապես ու սուրբ հավատացյալից։ Եթե Աստված է, փչեցեք նրանց բոլոր մումերը, մարեցեք նրանց կանթեղներն ամեն, հանգցրեք նրանց ջահերն այլազանը, որ եղեցի Լույս։ Եվ ոչ մի գարտում ընդունեցեք նրանց մատաղը, որ իրենցը չէ, այլ գողացված է, մի ընդունեցեք զորն էլ խոստացյալ, որ զոր չգնան ինքը, հավատը, մաքուր, կսենը, անբից, անսուրբը, ու դե Աստված է, ամուր փակեցեք ծիրականջներն էլ, նրանց ցողուսպուն աղոթքի դիմաց, անգիր, ինքնահոս, հաշվե պշրված անաղութների, որով խապում են ոչ իրենց, այլ ձեզ։ Եվ բավական է, հասկացեք ընդիր, որ Աստծուն անգամ հայրողները շատ ավելի են գերադասելի, քան ձեր նրանց բարկացրել է ինքը, հավատը, խոսված, արյունոտ, այգող, ապտակված, մանուկ հավատը, որ հայր դառնալու համար էր ծնվել, ու եթե հայր է, մի թող է, որ սուտ հավատացյալներն սպանել նրանց, մանուկ հավատը, եթե լավ իմացեք, մանուկ թաղելը ծանր ավելի, բայց մանուկ պահելը առավելապես դժվար։ Հանճարները դարակազմի գրքեր են գրել, և դրանցից մեկն էլ Եղեցի Լույսն է, սա գիրք չէ, աղոթարան է, որի միտքը ոչ այնքան մարդկանց գիտակցությանն է, որքան հոգուն է հասնում։ 10 դար հետո Գրիգոր Նարեկացուն հաստատելու եկավ մի բանաստեղծ, որ արդեն շատ է հեռու Աստծո գոյությանը հավատալուց, սակայն Աստվածաշնչի նկատմամբ ունեցած նույնքան պաշտամունք, որքան մեր Աստվածախույս բանաստեղծը, Եղեցի Լույս գիրքը սևակի վերջին գիրքը ընթերցողին հասավ, երբ բանաստեղծն այլևս չկար։ Նա չտեսավ և չիմացավ, թե ամառային այդ անտանելի շոգորը ինչպես էին ընթերցողները ժամերով գրախանութների դռներին կանգնում Եղեցի Լույսից գոնե մեկ օրինակ ձեռք բերելու համար։ Նա չկար այլևս, լռել էր ընդհանուր։ Քեզ վարդապետ, ամբութովին իբախտալով, իզուր էին երկում պատարակ թաղման երկում, իզուր էին պատարակում թաղման երկում, ոչ թե թաղման երկ նրվայ է, այլ հարության բարդ մերդին։ Քեզ վարդապետ, ինչ խոսկերով բարևանենք քեզ, վարդապետ, դու վարդապետ, դու ամենայն հայոց երկի վեհապարն ես, դու մեր երկի մեսրով մաշտոց, Երնու տարն ես հայոց երկի, անհում երկի, և ակոսն ու խորունգարն ես, և մատնտիր սերմ անրա, և խոստում ագալիք բերկի, և ծիրանի միրայն ձարն ես, որ ինչքան էլ ճղակտոր, շտկվել է ու բերկ տվել, ու մեր դարգը իրար տվել, և հայրենի միրայն ձիձարն ես, որ հավիտյան բույն է դրել մեր սրտերում, մեր կիսավեր, բայց դեռ կանգուն տաճարների ու մեր երկնեգն բետի տար։ Դու մեր տավիր, եվ կոլարը, ինչև անգամ և հատվելիս, հայերեն է ճնգում նորից։ Դու մեր սրտիրը ձայնալարը, ինչև անգամ վհատվելիս, հայերեն է ստնգում նորից։ Դու ես քարը, և սրպատաշ մեր պատշարը, հացը օրվա, Եվ նեղ ժամի մեր պաշարը, մեր պակոքին, բաց աշխարը, ոտարավոտ աղթի դիմաց խնկացավալ մեր տաճարը,
Otaramut aghpidi mats mestum ganchokh mer hanjara. Mer partavir gakhti dimats hamahavat mer hanjara. Azgas pyur vakhti dimats dumer hastat masisara. Du arnutats hapki lezun mer karutats fidain yara. Mer yerkeri zainatara. Mer yerkeri masisara. Zanas pyuri kentarin uzayniri tangarana yev hay yerki yerkarana. Art ընդունիր դու մեզանից երաշխիքի այս խաչգուրը, այս խաչգուրը քո իսկ երկի անհուն հերկին, ընդունիր դու մեր երկի մշտահնչուն նվագարան, ընդունիր դու մեր ցակուցիր մասունքների ավագարար, մեր խազերի դու քերական, մեր հոգևոր դու շարական, դու հոգևոր մի ավազան, որ մեր հոգին ախտահանեց, դու բիբլիական մի գավազան, ուր որ դիպավ աղբյուր հանեց, դու մեր կարոտ, դու մեր մորմոր, մեր երկիքով, մեր խաղեմով, դու մշտահունջ ու մշտահտում, անլավելի զանգակատում։ Երբ սևակը թերթում էր Շիլերի հատորյակը, ուշադրությունը գրավեց Զանգակի երգը ստեղծագործության համար ընտրված բնաբանը։ Առաջին պահից տողը ցնցեց նրան, շուտով իմացավ նաև նրա նախապատմությունը։ Պարզվեց, որ անհայտ հեղինակի լատինական այդ այսույթը փորագրված է Շվեյցարիայի Շաֆհաուզենի տաճարի զանգի վրա և հնչում է այսպես. «Կոչեմ ապրողած, ողբեմ մերելոց բեկանից»։ Երկնքից արկախ մի լեռնակղզի, Հայաստան աշխարհ։ Երկնքից արկախ այս լեռնակղզու ուղիղ կենտրոնում երկու զանգ հսկա և անձեռագործ, և այնքան հսկա, այնքան վիթխարի, որ չէին կարող որևէ կետից ոչ մի կերպ կախվել, ուստի պարզապես կործված են հողին, անունն Արարատ կամ Սիսումասիս։ Նրանց ռումբացեր զույգ լեզվակները խրված են հողում, և խարսխի պես հասնում են մինչ հրահեղուկի մթին հասը ատակը, ու երբ գործում են այդ լեզվակները, երկրաշարժային բոլոր սարքերը ինես տագնապն են արձանագրում, լրագրերի գունատ երեսին, սերսև տարերով, իսկով ունի ունք, հավատո բլթակ, նա լսում է միշտ և նրանց ձայնը, ողանջը նրանց, և ես չեմ, որ ոչ էլ դուք եք ղողանջում, Սիսն ու Մասիսն են ղողանջում անվերջ, անդադար, անդուն, ողթան երկերի չափ ու կշռույթով, բամբ բամբիրների նվագակցությամբ, շարականների ելևոջումով պատարադագատու, Սիսն ու Մասիսն են ղողանջում անվերջ, անդադար, անդուն, օնուն ով ունի ականջ, բլթակ հավատով, նա լսում է միշտ, լսում է նրանց զանգը երկնաչու, ու թարգմանվում է երկ լոկ երկու բառով, ողբամ մերելոց։ Այս լեռնակղզում լեռնակարերն են շատ, թե կերպարաձևած շիրմակարերը, և ծառերն են շատ այս լեռնակղզում, թե վերխ ծառացած սուրբ խաչքարերը, և ավելի շատ անտառ է հատվել, թե անսուրբ ձեռքով խաչքարը ջարդվել, դարեր ալեցած այս լեռնակղզում։ Սակայն ես այսօր և ամեն այն օր մշտական վշտով նրանց են ողբում, ովքեր չունեցան շիրմակար, շիրիմ, ինչպես չունեցան պատանք պատարակ, ողբամ մերելոց, անթաղ մերելոց, մեկ չէին նրանք, և ոչ էլ երկու, նրանք բյուր-բյուրակ, նրանք ազգ-ազգի-ազգիկ, և չվախճանվեց նրանցից ոչ ոք իրան կողնու մեջ մահով բնական, ոչ մանուկ, ոչ ծեր, ոչ կին, ոչ այր, չմերան նրանք, այլ սպանվեցին, լեգյոն առ լեգյոն, փաղանդ առ փաղանդ, չմերան նրանք, այլ սպանվեցին, ոչ գոտեմարտում, ոչ խրամատում, այլ իրենց տանը, այգում ու արտում, իրենց սրտի պես լեցուն ծորենի հորերում իրենց, իրենց հոգու չափ խորխորթային ձորերում իրենց,
Mahapartvetin, Hazar Zevero, Amenknan Khana, Amenknan Khatir, Bohpam Merelot, Bur Burot Bohpam, Yesinchimanam, if I'd off Cassi, Te over Artok Aina Rachine, Spanetin, Aina Rachine weren't amen der Mia vore, but Mia vore cocking Sharvetin nor Lord Zerone. Եվ զրոների թիվն անցավ 5-ից ու հասավ 6-ի, 500,000 ու 1, 1,000,000 ու կես, եւ ամենքն անպարտ, եւ ամենքն անմեղ, ողբամ մերելոց, միլիոն մերելոց, ու չնարեկվեց հողը այունով, լրաց բերանը սարսափով խոսում, օդը տագնապով անտեղ է տալի, իսկ ահից կապտած երկինքը լեղակ, անփուչ աչքերի մերելա փայլով. Bohpa merelots, captats merelots. Por este menaje. Por menaj, moror, aparum. Megavores tú, por mets asharon, poch magiseras artis chicas. Megavores tú, por arzunk machis, quisero serek, arzunk machis. Ահոթում եմ, որ աստված խոսիրով նման մինոր սեր ինձ վարկերում։ Մեղավոր ես դու, որ ծանոթ մարկանց մոտով անցնում եմ անտարբեր ու քար, ու չեմ նկատում ջեմ հայացքները, ու չեմ ցանկանում ես լսել նրանց։ Մեղավոր ես դու, այո, միայն դու, խոսերը սրտից հենց ջնջել չի լինում, քո աչքերն են ինձ անվերջ հետևում, քո հայացքն է ինձ անվերջ հետևում։ Մեղավոր ես դու, որ լավ ու բարի շատ տղաների խոսում եմ անսերտ, խոսում եմ անսերտ ու չեմ ցանկանում հավատալ նրանց, ու չեմ ցանկանում ընդունել նրանց։ Մեղավոր ես դու, որ ամբողջ օրը ուրիշների հետ եմ կյանք անցնում, իսկ երբ փակում եմ աչքերս հոգնած, միայն դու ես գալիս իմ երազում։ Մեղավոր ես դու, որոնք որ տեսնում, ես հետ եմ ես իսկույն համեմատում, իսկ երբ սիրո խոսքեր են ասում, քո խոսքերն եմ ես իմ միայն հիշում, դու իմ մեղավոր, դու իմ աղելի, ինչ ես ուզում, ինչու ես պատժում, ինչու չես ուզում, որ սիրեմ մեկին, ինչու չես ուզում երջանիկ լինեմ, ուզում ես քավել մեղկատի համդեր, ուրեմն դուրս եք իմ սրտի միջից, օրներ իմ կյանքը սիրու տաշնանքով և աղոթիր, որ ես մենակ։ 5000 տարվա, 500 տարվա, 50 տարվա պատմություն ունի այս ջարդ սպանդը, նախշիր եղերնը, որ չի ավարտել և չի ավարտվում, կարմիր էր, հիմա ջերմակ է դարձել, հիմա ջերմակ է դարձել, և հիմա արդեն նագանք չի հատում, այլ գրանում է, չի կտրում ձերքել, այլ վարձում է միշտ, և չի արևանգում, այլ համայում է, չի հեղում այուն, այլ ծախ է արնում, և միասնելով երակ-երակի, իր ամենակուր արյան է խարնում, ու կեկնում եմ ես, ահա զանգի պես, այս ջարդ սպանդ է, երեք սպետ, և ոչ էլ բարն է, նա ավարտելու, ուստի վախեցեք սպանդիս ջերմակ, ավելի քան թե եղել ես կարմիր։ Ես ատում եմ քո անունը ինչպես, որ դու քեզ պայպայած իմ ձերքերն ես ատում գուցե։ Ես ատում եմ քո անունը, որ խրվել է իմ լեզվի մեջ փշատելու փշի նման։ Իսկ դու ինչու չես հարցնում, ինչ գույն ունի քո անունը։ Ես ատում եմ և այդ գույն։ Սակայն աղջիկ թե ունենամ, նա կկոչվի։ Ես ատում եմ քո։ Իմ սերերն անցած, նախ նորից ասեմ, որ սերը չունի շարունակություն, այլ միայն սկիզբ, որ չի կրկնվում ինչպես ծննդյան եզակի օրը,
ու հետո որքան էլ ձգտենք ու ջանանք սիրել, երբեք ավելին չենք ունենալու, ինչպես չի լինում ավելորդ ատամը։ Սիրո համեմատ թիվնականների շատ է համարում։ Բայց մի մոռացիր, որ ես ճիշտ ասած դեռ չեմ բաժանվել ոչ մի սիրածից։ Նրանք են փոխել կերպարանքն իրենց, իրենց անունը, իրենց հասակը, իրենց տարիքը, սակայն ոչ իրենց։ Եվ ինչ փոխել են, իրենք են փոխել, իրենք, ոչ թե ես, այդ լավ իմացիր։ Եվ զուրմի հարցրու, թե որն է եղել իմ ամենամեծ սերը։ Սերերը, սերի։ Եթե մինչև իսկ անհավասար են ինչպես մատները, որ մատդ կտրես պիտի շատ ցավի կամ պակաս ցավի, էլ ինչ ամենա։ Ախ, այդ ամենան։ Իսկ երբևիցե չես խելագարվել գետային աստիճան, որ հանկարծ մի օր լրջորեն խորհես, թե դժբախտության մեր զգացումը գալիս է հենց այդ ամենայից, ամենաչկա, լավ ու վատ կալոք։ Ու եթե սեր է, էլ ինչ վատ, ինչպես, դե եթե սեր է, էլ ինչ ամենա։ Իսկ անցած սերեր ինչ է, չեն մեռնում։ Ինձ ծափեր պետք չեն։ Արդեն այնքան եմ վարժվել ապտակին, որ թվում է, թե ձեր այդ ափերից ծնված ծափերը կեղծավորաբար ինձ լռեցնելու ձայնահաբերը, լեզվակապերը ու շքեղ դնչկա։ Մինչդեռ ես այսքան բռի աներես էլի խոսում եմ, խելառ առվի պես լեռն ալանջնի վար, վարար ու վարար էլի խոսում եմ, վերածվում ծովի, որ դուք ամառվա հրին ու տապին գաք, արև խմեքին խճով ափին։ Ինձ ծափեր պետք չեն։ Այնքան եմ արդեն սովոր դավերին, որին իսկ ձեռքով քամած ու մաքրած մաճառով լեցուն գավերին անգամ ահով եմ նայում, չլինի թույլ է։ Բայց եմ խմում եմ միշտ առաջին, որ եթե հանկարծ մեռնելու բան է, լոք ինքս մեռնեմ ու նոր ասում եմ, վայլեք մարդիկ, սա անվնաս է։ Իմ ճանապարհը ոչ թե ոտքիս տակ, այլ կներեք ինձ, ուղիղ վրաս, գլխիս վրա է, հոգուս վրա է, ու մի ափ սրտիս։ Եվ երբ խորթու բորթը պատնեշականում իմ ճանապարհին, ես տրորում եմ գլուխս, հոգիս ու մի ափ սիրտս, հարթում եմ ճամփան, որին ետևից թե գալու լինեք, բան չպատահի ձեր գլխին, հոգուն ու մի ափ սրտին։ Իսկ դու անցնում եք ինձ տրորելով, ձեր բախտի համար Աստծուն նայելուց ծուռ պարանոցը սպարսավանքների պանանների մեջ միշտ հոլովելով ու չեք է լզգում Սատանան տան, որ ես էլ ձեզ պես ունեմ երկու ոտք, անպոզ եմ, անպոչ, հյուսված եմ ջղից,
Եվ որ սուր աչքեր պետք չէ ունենալ ինձ տարբերելու վանդակից փախած այն հանգուցյալ տղից։ Ինչ է, անպայման սպանվեմ պիտի, որ ձեր կրծքի մեջ խիղճը արթնանա ու ձեզ ստիպի հանկարծ մեղանչել։ Բոլոր դեպքերում տանք բեր։ Ծափեր չեմ ուզում։ Ու եթե հիմա ձեզնից ճամաչեմ բուրս, կպարզեմ ու կասեմ, մարդիկ, մի քիչ սեր դպրոք, չէ, ինձ համար չէ, հարկ երկնավոր։ Սիրուց այնքան եմ կշտացել հիմա, որ սրտիս վրա Արարատի չափ մաղձ է կուտակվել այսպես սիրվելուց։ Ձեր տված սիրուց բաժին կհանեմ մարդաբաններին, որ նրանք Նոյի վաղուց քրքրված տապանը թողնեն, հետաքրքրվեն Նորի տապանը։ Բազկաթոռներին կտամ ձեր սերը, որ միջանցքներում դրված հասարակ ճկաթոռներին վերից չնայեն, ախր երկուսն էլ նույն ծագումն ունեն, փայտից են շինված։ Մի քիչ սեր կտամ ճնճղուկին անդում, որ օրն ի բուն պարսատիկավոր տնատերերին խնդրագրի նման դիմում է գրում ու չի հասկացվում։ Մի քիչ սեր կտամ հնոցապանին, որ մեր մեղապարտ մարմինների մեջ ջերմաստիճանը կարգավորելիս մուր է կուլ տալիս ու չի լվացվում։ Սեր կբաժանեմ բաժանվածներին, որովհետև մեր միաբանության ամեն մի դաշինք մի վառ օջախ է, մի ամուր տանիք, հոգեպարար երկ և աշխարհով մեկ սփռվածներիս իր գիրկը կանչող սիրասուն մոր ձեռք։ Զարմանալի բան, դուք բաժանվում եք, ես եմ մեղքտում, և թվում է, թե երկու կես եղած ձեր երեխան եմ, որը կա և կամ նոր պիտի լինի։ Իսկ հիմա իրոք ինձ ծափեր պետք չէ։ Քանի դեռ ես կամ ու ձեր կողքին եմ, մարդ ինձ պահեք մարդիկ ոչ թե ծափեր, այլ ձեր մարդկային մոտեցմամբ մոխրժին, ոչ թե իմ գլխին մրուր թափելով, այլ խղճ մտանքի զգացմամբ թաքում, ինձ մի բան ասեք չարած մեղքերս աշխարհին տալով, եթե շիրին իսայցի է գալուսը խողում լանում, ինձ պահեք այնպես, ինչպես պահում եք սերը ձեր սրտում, որին չեք մորթում, չեք դավաճանում և որին ավաղ մեկ-մեկ չեք սրտում, թե չէ, կյանքս ինչ է, մազից կախ տված ինքնահոս գրիչ, որի ճակատին գրված է գուցե, մահվան պատճառը մի ինքնաշարժի երկու զույգ սև ակ։ Եվ երբ սրբատաշ տապանաքարիս շշուկով կարդակ, աստ հանգչի սև ակ, զղջալը անմիտ, լալը անիմաստ, և հարգանքն արդեն անարգանքի պես դարը կրի։ Ծափեր պետք չէ, ինձ ապրել, ապրել, այնպես ապրել, որ սուրբ հողդ երբեք չզգա քավելոր ծանրություն։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրություն։ Ու թե հանկարծ անպետքություն քեզ համարես,
թե ինքդ քեզ արհամարես ու համարես, քեզ հետ վիճի, քեզ չզիջի, ամպերատար քեզ հետ խոսի, հակարակում քեզ համոզի ինքը հզոր հանրություն. Ապրել, ապրել, այնպես ապրել, որ ուրիշի խինդով խնդաս, որ ուրիշի ցնտությունով ինքդ էլ ցնծաս, ինքդ էլ քնդաս. Լինես, մնաս ամենքի հետ, նրանց կամքին հպատակվես, եսդ խառնես մեծ մենքի հետ, նրանց ցավով լուր տապատվես, տրվես նրանց լույսի նման և չխապես լույսի նման, արշալույսի նման բացվես նրանց համար, վերջալույսի նման բոցվես նրանց համար, թե լաց լինես նրանց համար, թե բաց լինես նրանց համար, և հաց լինես նրանց համար, հոգևոր հաց, քեզ նրանցով կյանքում զինես, և նրանցով կյանքում լինես հոգևորված, և նրանցով կյանքում լինես թույլ կամ ուժեղ, և նրանցով կյանքում լինես բույլ կամ մժեղ, թշվառ ինչպես անապաստան, հարուստ ինչպես լայն տափաստան. Ապրել, ապրել, ապրել այնպես, որ նրանց հետ մտնես ամպես, և նրանց հետ շանթարձակվես, մեկտեղ հանկարծ ընթարձակվես, մեկտեղ դառնաս կունդ ու գծիկ, մեկտեղ բացվես, մեկտեղ փակվես, ինչպես նամակ և բամբացիկ. Ապրել, ապրել, ապրել մեկտեղ, կյանքդ խառնել նրանց կյանք, տրապանքդ տրապանքին, ջանքդ ջանքին, ցանքդ ցանքին, և ենթարկվել նրանց կամքին, նրանց կամքն էլ քեզ ենթարկել, դառնալ և շանթ, և շանթարկել.